Միքայել, արդյոք բոլոր կաթնասունները ունեն կուսաթաղանթ։ Կաթնասուն կենդանիների մեծամասնությունը կուսաթաղանթ չունի, այն հիմնականում անհետանում է սեռական հասունությունից հետո։ Կարող է հիմնականում հանդիպել փղերի, կետերի և պրիմատների մոտ, իսկ գյուղատնտեսական կենդանիների մոտ այն որպես այդպիսին բացակայում է։ Արդյոք կենդանիները սեռական ցանկություն զգում են այնպես, ինչպես մարդիկ։ Կենդանիները չափազանց երկար չեն մտածում, քիմիան տեղի ունենում, նշանները հստակ են և բում։ Ով է ավելի բարդացնում հարաբերությունները, կենդանիները թե մարդիկ։ Բնականաբար մարդիկ, կենդանիները երկար չեն հանդիպում, հետո անհետանում, հետո էլ ասում, թե ես պատրաստ չեմ հարաբերությունների։ Մոնոգամիան ավելի բնորոշ է մարդկանց թե կենդանիներին։ Կախված է տեսակից։ Օրինակ, մոնոգամիայի աշխարհի առաջնությունում կաթնասունները զիջում են թռչունների։ Եվ իմ վերջին հարցը. ով է կեքսով զբաղվում հաճույքի համար, մարդիկ թե կենդանիները։ Շատ կենդանիներ բացի բազմանալուց սեքսով զբաղվում են նաև հաճույքի համար։ Օրինակ դելֆինները, պրիմատները, որենիները։ Ուղղակի նրանք ամոթ չեն զգում դրանով զբաղվելու ժամանակ։ Շարունակելի։